Արմեն Մազմանյանի անվան բեմարվեստի ազգային փորձարարական կենտրոն Գոյի թատրոնը ներկայացնում է։ Բարի երեկո, մեր թատրոնի հարգի հանդիսատես։ Այսօր գլխավոր հոգեբույժ որպես ուրախ եմ ողջունելու ձեզ իսրտե։ Այստեղ գտնվող պարոն Դսսադը մեզ բոլորիս հարգելով գրել է պիես և բարոյական առաջընթացին նպաստով և խփնվածներին, այսինքն փորձել է նա իր գրչով և բեմարվեստի նուրբ միջոցներով նրանց մեջ ծնել միտք անհրաժեշտ և զգացմունքներ հետ։ Միտք սկսել է, հիշեցնեմ, որ սա կժանոց է և ոչ թե թատրոն, և հետո նրանք ոչ թե վարպետներ են, այլ սկսնակ, ուխակ, դիլետանտներ։ Մենք առաջատար և կրթյալ այրեր չենք ուզում մարդկանց հոլ ձեր շղթայել, ոչ էլ ուզում ենք մտրակահարելով ու միջնադարի հին մեթոդներով հոգու անդորը մարդկանց ետ դերել, այլ հումանիզմի մեր դարի ոգով, իրավունքների դեկլարացիայով փորձում ենք օգնությամբ ձեր զվարճացման պլան կատարել հոգեկան բուժման։ Ծանոթացրեք, կինս, Սիրելիս, դուստրս, Հայրի, ուսով եմ դա լիճը խմբի կների ընտրության համար այս անշուկ տեղի։ Մեր բարեկան պարոն Դսսադը օգտագործել է բաղնիքի պատը։ Հիվանդանոցի սրան այս խաղաղ, ցանկացավ այստեղ ես իր խաղալ, քանզի Մարատը խաղի հերոսը, շուտով կտեսնեք նրա երեսը, հենց լոգարանում նստած անդող դոչ, զողվեց դաշույնից մի հայտնի տիկնոջ։ Իստուհի Շարլոտը կորդեն սպանեց նրան, արդեն հայտնի է, որին մի օրիորդ կխաղա այստեղ։ Ես, որ մինչ վիզը լոգարան նստեց, հենց այն մատաց է, ինչ առաջասվեց։ Դանկատեմ, երեսի տեսքույն չկա, գլխին վիրա, կա, իհարկե կա, երկոր նուտում է, լոր նստել չունի, երկոր նուտում է, լոր նստել չունի, գարձում է չող իրեն կպարկին, գարձստեց հավը մի քիչ մեղ մացան, և հիվան լովիցի դրին ացան, դեն այս կատարով հիվանը հիմա, պատմական դեմքու դերին հարմար է, չնայց սա վաղուցավ դենար բույս է, բայց ինչպես ասում են էլի մի բույս է, մենք հավատում ենք այս նոր բուժմանը և ուշ չեն դարձում սրացու զմանը, սա ձեզ կտվախիս տար օրինակը, ճրը բուժելը, խոսքի օրինակ, բայց, բարձրացումքի մենք դեռ կհասնենք դեր լոգարանում սրան միշտ պահենք, իսկ այս տիկին, իր փոքրիկ դերա, որ դեպի ձեզ եք անգնած քամարկով, քանի որ խաղի ամբողջ ընթացքում սա վիրակապն է մարդի փոխում, Սիմոնը Էվրարը նրա կոչում է, կողացուհին է իր մարդի, մատնիկ է դրել սա նրա մոտին, ոչ եկեղեցում է չասպատերին, ոչ էլ տերտերած մեջ երեսնատերի, այլ դաշտում, ուր քամին է անցնում վարգով, ազատ երկնի տակ և ազատ կամքով, արհամարում է պատարագուցես, ատում տերտերած մրութ ու երես, Շարլոտը Կորդեն, Կորդեն մոտեցավ լոգարանին, միապետների հետ է նրա հոգին, ծակում է ազնիվ ցեղակալ տոխմից, հաչիկ զողոր չտքավոր կոշիկ, և շնջած գերստն տիր գեղեցիկ, օհ, շալը, ծացվում է նսկերի բոսը,
Ձեզ է մարդու ափսոսը, որ պատմական այս ընդիր կերպարին դիրունքը հիվանդագին բանից։ Ուսով ենք և պատում ենք դեր, որ մասնակցությունը մեր այս թատերախաղի ավետ կհարի նրանքը նախտից, իսկ ես տոնական կպատահակի։ Մազեր ներկոտաց կարքին դյուպ ռեն է խնդրեմ, իմ աստուն մի ար, մի դին ծույցերի ժխորում անգան պախպանեց նուր ոչ և վարկ անգան, շնջահմուկ է երուզեր անանցախոսրեմ իշ սիրալի կամաց, ժիրոնդիսներին է նա միշտ մարել, սեր ծուցակում է մարադարել եմ, դե ուրիշ ինչ ասեմ, դե մարդելի, բարի հանակչի սիրարատ քերին, նույն այս խաղի մեջ կնգրկվի և հանդես կնգրադերում ժակ ռույի խտրևս է պարաջանում, լավ էր պավերտանի իտոցը, բայց նա հերոս, հեղապոխական, մարատի համար կերնի կախաղան։ Իդև, ահագին կարևոր դեմք է, իմ մեծ ափսոսանք ծեզորը հուսվել է և ժակ ռույի ձերը կիսով չապ խուզել է, գտե որ այստեղ հրողություն կա և մեր օրերի հարմար բան չէ դա, չվիճենք, չվիճենք, որ վիճենք, մենք չվիճենք, գիտենք, մենք որոշել ենք մեր ամողջ խմբով, պիեսը խաղալ ավելի մոտ դեռ, ավելի ավելի ավանգարդ, ավելի բոպարդ, ավելի մի խոսքով ոչով և ցույց տալ բոլոր դասուխ ավելու, ոչ միայն նախկին ունևորների, որ հնուց ունեին ինչ կու գերդաստան, այլ նաև նրանց, որ չունեն անդաստան, որ չեն ունեցել ոչ դղյակ, ոչ հող, այս չորսի նման, դերասան երկող, թույլ տվեք ներկայացնել, արջը, այցը, այցը, ակղախը, և սոխակը, սոխակը վերջին պորոնի դեմ համարվում դրսում, իսկ այստեղ ունի կույս երկչի կոչում։ Կույս? Իսկ հիմա նայեք այս տեսարանի, այս մրայլադրին, ամբաց սուբյեկտին, որ հոգնած կյանքի սկենցաղից կեղտոտ, վեց տարի առաջ հայտնվեց մեզ մոտ, և սուբյեկտն այս գժի հայացքով նույն դես սադն է, Մարկիս, կոչումով, այո, ողորմած գրքի հեղինակն է նա, ճիշտ է, հիմա թվում է մի քիչ անճար, ու, քանի որ լինելով անկասկաց անճար, ենթարկվել է նա մի քանի տարի հետապնդման և հալածանքի, ծաղկում է նորից տաղանդ նրա, մեր խաղացվելի պիեսը վկար, դե ինչ, պատրաստվեք, բոլորն է, երբեք, թե ոնց էլ արդեն 15 տարի, երկար միրարյան շիրթը սև դավի ոսեց այս սրտից, պահ ողբերգական, երբ ժամն այդ ատելի թող լինի, սուր սայրտաշույնը մարատի կուրծ կրողեց մեծ! Որես արյան միր ձեր կողարեց! Արդեն անցել է ուղիղ 4 տարի, ինչ ազատություն հայտարարեցին։ Եվ շատ-շատ է հենց այդ գիշերից մի թրած գլուխ կարջ էին ողջերից։ Հեյ, սյունից կախեր աստուրականին, հրողի ծոցը, բանք եկելեցին։ Պատերազմով է մեր սիրտն այսօր լիկ, իսկ հեղափոխությամբ մարարդն է հղի, հեղափոխությամբ ողջ կյանք ապրեց։ Մարածն է, մարածն է, մարածն է, երելանների խպիլու ճարդիր, մահվ է
Հանուն արուսի չեք ուզում մերնել։ Հանց! Հանց տուրում ես մարը! Ձգեր նա ծեսուս դրուշով։
մեր գանձերը, ով է տիրում հողին մեր, որ մեզ պիտի բաժանվեր։ Մնաց է գողեր։ Մնաց է գողեր։ Աթորն էր տարդած։ Աթորն էր տարդած։ Մենք իշեր չենք ված։ Դեռևս, ինչպես ասում են, ներկայացումը չսկսած, խախտում եք պայմանը, վկայ ասված։ Իմ խորին խնդրանքը, եղբայր, անդարդվեք։ Դրչի ռջո եկեք չմորանան, որ հիմա ժամանակները բոլորովին այլ են, կան այն, որի մասին պատրաստվում ենք պատմել։ Շարունակե։ Մենք սպասում ենք սպանության ժամի, բայց պետք է որ կորդեն, բայց պետք է որ կորդեն, սիրտանի։ Ավախ ընտրեմ, գրիչը ձերքի, տագնավոր մի անհանգստություն, կամ վերնե դա չվե, կարտեզ իմ Ֆրանսիո։ Հետո ասկացանք, որ քիչ է վազար սպանությունը։
Իսկ այսօր ես առհասարակ կարելի չի։ Ամենտեղ, այնտեղ, այն պատերից այն կողմ, նկուղներում, ձայնահարկերում, ամեն ուրիք թրև են գալից դավաճան շնել։ Բրուգական գդակներ են նրանց գրխների նայում, իսկ շապիկների տակ արքայական շուշանակ եղ վահանն է։ Այո, նրանք մերոնքական են համարվում, այո, բայց հերիք է, որ ընդվզած ամբող, թարանի մի ինչ-որ բաշխարույք էր, վախ, և նրանք տեղն ու տեղը վայնասուն են հանում, քնչոտներ, սրիկաներ, պրոլետարականա։ Սիմոնը, հրումպս այլում է, Սիմոնը, այլ չեմ դիմում։ Le même fin que les chalots dans Paris.
չնայած ճամփից հոգնել է մի քիչ, հենց տեսա դրոշ են կախում տանիքից, օթևանի տեղ ման չեկավ նորից, կապանի տաշորը հայտնում որ բոլոր լրացած է բանից ճուրի, բայց հրավերները չեն լսում բնավ, խանութը զենքին թաքուն մտավ, ընտրեց սուրշեղ բով մի դաշույն հարմար, վաճարողոտ է այդ ինչի համար, գուցե պատյանն էլ վերցնեք, ահա, գորդեն լուր ժպտաց, ու աչքով արեց, ու երկու լիվր սեղանին գցեց, Իսկ այգիներում հիմա թրջումներն են ծլվում, Եգիները կրծում, կավալերն է ծրվում, արդենի տակ բոցով շոգամարն են բրընդվում! Բայց Շարլոտան քայլում էր բոլորի վրա թքած, քայլում էր Շարլոտան, գնում լուր ու մունչ, կրծքում բույրը միախառն վարդի և արյան, և հանքերը գիտելով դիտում էր հիմար ամբողում, որսելում էր աղմոգ Ինչ քաղաք է սա։ Այս կախարդված մտության միջից, սա ոչ անձրև է ոչ մարախուղ, այդ դա քարյան թանձր գորողշին է։ Մարդավորդ ման! Մարում են գինյոգինի, մահապատների շարքե հոտ, մարում են ինչպես կարացումների, այդ ում են այնտեղ նրանք բսկտում, այդ ինչն են այդպես մինչ երկինք անում, և ինչի համար է այս հրոցը, այս վայնասունը, խելագար պարը, ինչով է երջանում, ինչու են այդպես կաղկանձում նրանց մանգիք, և ինչ սայլ է սա, որ ետևից այդպես վազվզում կողքրդում է ծրդած նախիրը, ախ ինչ քաղաք է սա, որ փողոցի հենց մեջտեղում լեշեր են թափված, այս ինչ դեմքեր են։ Շուտով, շատ շուտով այս մարդիկ կշրջկալեն նաև ինձ, և բյուր բարձունքից հազար աչք վերան, ամեր աշխ կգորան։ Կայցեր գրան! Մեր հանձում են պահատիշ! Ha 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 ha
հիմա կատարվում է կանգնեցնել անհնարը։ Ինչ հերացես, որ չեն անդուրժել նրանք, միջը վրեշը նրանց համար դարձել է մարմնացյալ ճշմարտություն։ Ուք հիմա տեսում եք մեր ինարտակին։ Ուրեմն չեք են ուզում մտածել այդ մասին, թե ինչպես նրանց հասցնի նման մոլեկտության։ Այսպիսի կույլ ցածր։ Ուշացած, լավ կան մարդուս է։ Դուք հիմա ողկում եք տեսնելով, թե ինչպես է հորդում արյունը։ Բայց ինչ է այս արյունը, համեմատած այն արյան հետ, որ ժողովուրդը եղել է ձեր ավազակների պատերազմներում հարյուրավոր տարիներ։ Ինչ են այս զոհերը, համեմատած այն զոհերի հետ, որ զոհաբերվել է ձեր ագահության սեղանին հանուն ձեր շահի։ Ինչ արժեն մի քանի թանավազ դղյակներ, համեմատած ամենօրյա և ամենշամյա ձեր թալանի հետ։ Եվ ունի չապ անգան չի լսում։ Մինչև իսկ եթե այս ժողովուրդը ճնշվի ու կոտորվի օտարսարդիչների հորդայի կողմից, որոնց դուք թափուն աղերսում եք մտնել մեր հայրենի հողային հուսով, որ ժողովրդի պարտությունը դառնալու է ձեր հաղթանակը։ Այժմ ցավակցության գոնե մի աննշան ստվեր ձեր դեմքերին կհայտնի, ձեր քարացած, ձեր անպարտապան դեմքերին, այսօր իբր արյան լողկանքից այն ընդակվել է կեղծ կղջարության դիմակով։ Կղջոտներ, սրիկաներ, պրոլետարականը… Կղջոտներ, սրիկաներ, պրոլետարականը… Հա! Պարոն դսը, նման տեսարանները ամենևիներ չեն նպաստում խնամյալների ուժմանը։ Ընդհակառակը նրանց մեջ առաջացնում են ոչ աներաշեշտ գրգռվածություն։ Ըստ էության մենք հանդիսատեսին հրավիրել ենք, որպեսզի նրանք տեսնեն ու համոզվեն, որ մեզ մոտ բուժման են գտնվում ոչ միայն հասարակության թափթփուկները, այլ նաև, ինչպես ասում են, հասարակության միանգամայն պիտանի մարդիկ։ Գարունակեք։ Մենք միայն այն ենք ցույց տալ ցանկանում, ինչը երևի թե տեղ ուներ կյանքում։ Հաստատապես ենք զգուշացնում, շատ խիստ մերժում ենք և դատապարտում այն ամենը, ինչ ասում խոսվում է, այստեղ չի կարող մեզ մոտ նորից կրկնվել։ Իհարկե, հնում շատ բան է եղել, բայց փառք Աստծո, եղել է անցել։ Ճիշտ այդպես, ինչպես կանգնած եք հիմա, նայում եք դահճին և տանջում եք մա, նույն այդ հարթակին կանգնեմ ես է, երբ ժամն իմ հասնի, և ինձ ասի ել։ Անախոր կատահար։ Բե, միասիր, սկանշացիս մարա, ենչպես ազնողականները նարդին, տերեր աշխարի բոլոր բարիքների մարն իրենց դարձխին հաղթության հանդրես։ Այն ժամանակ, երբ նրացիս խմբեց այն ամեն ինչին նրանք երբերը տիրել է, կյանքի բոլոր ուրախությունները կարապնարան բարձրացան, ինչպես կա, մահվա ժամանակական պահպանելով արժանապատվություն ես։ Դե խոսիտ, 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 խոսիտ։ Ինչում ես տեսնում հատուսում ես։ Դսատ, ինչ որ առիթով կարդացիք հո երկխոսություններից մեկը, ուր ասվում էր, թե կյանքի գրագույն օրենքը հենց մահվ է։ Այո։ Եվ որ մահը գոյատևում է սոսկ մեր երևակայության մեջ, միայն մարդն է ի վիճակի մահովա երևույթը պատկերացնել, բնության հանչի գիտի։ Երևակայության մարդ, ունիսկ ամենասացապենում,
Կարանուցում է բնության անսահման, անտարբերության հետ։ Միայն մենք ենք մեր կյանքի քիչ թե շատ նշանակություն տալիս։ Բնության առանջին։ Մենք կարող ենք գիլոտինին ենթարկել մի ամբողջ ժողով։ Բնությանը գիլոտինին։ Բնությանը ժողովի մասնից։ Զորեք նրա կյանքից, նրա խղճից, նրա բանականությունից։ Այդ հիշեր դեկուս խղճ Դամիենի մարդը։ Նա գիտելուկոս 15-րդի վրա կատարած նրա անհաջող մարդուց հետո։ Ինչպես հասկիտ է դիլոտին գիշերը կհանպատ են կանջանցնեք, որ նա գրեց։ Ինչ ամբողը սվարճանում էր այդ պանդիսության։ Դամիենի մահապատիժը։ Մարկիզ, քո մեջ դեռ խոսում է նախկին ամբարտավան ազնվականը։ Եվ այն, ինչ դու համարում ես բնության անտարբերություն, իրականում քո սեփական անտարբերություն։ Քրճարություն, քրճարությունը տերերի նշանը։
Երբ հարուստը դրսևորելը խղճի հարությունում իսև գրոշ է գծում ուրասկանի ծակ գրտակի մեջ, նա, նա տոգորված է սեպական գերազանցության գիտակցության, և նրան, ահ, նա, ես տանկաս է հաճույք է պատճառում իր ողորմատությամբ մեկ ուրիշին նվաստացնելը։ Ոչ, սիրելի իմ բարեկամ, մեզ համար չեն այդ մահը զգացմունքները, մեզ, այսինքն ինձ եմ ձեզ, միավորում է պաթոլոգիկ ծայրահեղություն։ Թե խոսքը ծայրահեղությունների մասին, ապա մենք դրատակ հասկանում ենք միակամ այդ տարբեր բանը։ Ես մարդի եմ ելնում ոչ անում կյանքի, այլ անում մահվա։ Այն ամենի դեմ ինչ համարում եմ սխալ։ Ես չեմ խնայում ուժերս, որպես վերափոխեմ և լավացնեմ իրերի հավերժական ընթացքը։ Խոսքն այն մասին է, որ դու ինքդ քեզ դուրս քաշես հին աշխարհի ճահճից, բարձրանաս սեփական էությունից, բայց առաջացած բարեխառության աչքերով նորովիդ ես տես աշխարհ։ Ամենավաղ մանկությունից եկեղեցին ու դպրոցը մեխում են մարդու գլխի մեջ ստրկության գաղափար։ Արամներ սոմատ եղի գլում ես, բոլորի հիրակման ուզի սիրել կեզ, արդուրակ այկյանք դայց մեզ տվել, մեզ աշխատանք ու դունը իրել։ Ամեն նուր անարդարություն է դինում, իսկ եկեղեցական խորարից հնչում է, ետ նույն անամոտ կարոզ։ Եկեղեցու բութը հասկանան ենքի համար, հարուստիրին նաև ակալդիրին։ Չենք ծարայում ենք ոչ մի իշխանության, ոչ մի պետության, ժողովրդին ենք ծարայում մի այլ ծարայում։ Եվ մարդիկ անգին կրկլել են այս հիմ մարդ ես են։ Եվ գլխորը հավատացել դրանց ինչպես հավատում են ամեն զիպիլի, որ ամեն որ գլուխը տեն խծկում։ Եվ նրանք լսում էին քարոզը դերդին։ Այսպես նրանք համում էին վերջին գրոշ նախկատին, դարսենով իրեր տանելացի վերան։ Եվ հապուրվում էին իշխանների հետ գինար բուխտերում խրախճակտեր։ Եվ քարոզում էին սորյալների։ Կարամեր, ինչպես նախ աչպածը, կամոք նաստուցով առամեր։ Իսկ եմ մարդուն որնի բուրն է շրջում ես մի եմ նույն բանը, թե կուս ամենից բացահայդ հիմարությունը։ Ես կսում է դրան ապատանում։ Ես սուտ ընդունում է որպես ճշմարտություն։ Եվ իսի արկայություն ձեր սրտերի, երբ արկություն սպասված ույսվի ծան։ Եվ արդիկ, ճշմարիտ անգիտության մեջ հավատում էին այս քարոզներին, և սասվում էին ըմբոստանար իրենց տերերի, իրենց կեղեքիչների դեմ, որոնք, ինչպես ասում էին, թե իրեն կիպը, աստծո կողմից են ուղարկված։ Կներեք ստիպված եմ ամենայն վճառականության դարձյալությամը տրեք։ Չէ, որ պայմանավորվել է։ Այս մենախոսությունը պիեսից հանել, հանել, այն միանգամայն ավելորդ է, առավել ևս մենորելու։ Երբ եկեղեցին սատարկ ամրեց իշխանության, ու երբ ամեն ինչը ստակվեց, ժողովրդի մեջ նորեն դրսևորվեց ձգտումը, կրոնի մեջ սփոփանք ընտրել։ Այնպես, որ ոչ մի գեղեկման մասին խոսք անգամ լինել չի կարելի։ Ընդհակառակը, այսօր եկեղեցին անում է ամեն ինչ, որպեսզի վերացնի արտահայտությունն ու կարիքը հագուստի հանգանակությամբ, ձրի ճաշտալով պղստականների, հիվանդանոցների հովանավորությամբ, թե կուզեք հեռու չգնանք, մեր բուժարանը գտնվում է ոչ միայն աշխարհի իշխանության, այլ նաև, ինչպես ասում են, հոգևոր հայրերի հովանու ներքո։ Շարունակ է։
թե պատահաբար, պատահաբար, դահլիճից որևէ մեկը մեզ աստված ուրած աթեիստ կարծի, մեկ անգամ ևս պետք է զգուշացնեմ, նախորդ տեսարանի հետ մենք որևէ կապ չունենք, դա կապված է մեր անցյալի հետ, որը վաղուց արդեն հաղթահարել է, մենք վերջ ենք դրել աստված ուրած աթեիզմին, մենք վանք ենք գնում գալիս կարգին, ապավինում ենք միայն Տեր Աստծուն, աղոթենք եղբայրներ, աղոթենք քույրիկներ, աղոթեք, աղոթեք, աղոթեք նրան, Սատանան ահա այստեղ, մեր մեջը, ոչ թե երկրում, դժող մեր հորապազոր, դուր մեզ այս արտահոր կյարինի, անուն է քո, եմ հրգիզն է, մեր պարվերներից, այստեղ կապելու այս գժը մեջ նման բաների պետք է բարժվել, այի դեպ ասեմ, որ հիվանդն այս ժամանակին վայելել է Սուրբ Վանահոր հրճակ։ Ախ, հիմա դուք ինքներդ կարող եք դատել, նայելով սրա վարքին պահածքին, թե որքան է տիրոջ գործել ինքնուր։ Որպեսզի կարողանա զանազանել ճշմարտություն ու գեղձիկից, անհրաժեշտ է, որ ճանաչես ինքդ քեզ։ Ես ինձ չեմ ճանաչում։ Եվ երբեմն, երբ ինձ թվում է, թե ես հայտնաբերել եմ ճշմարտությունը, ես հենց նույն վայրկյանում եմ կասկածի եմ ենթարկում այն և հրսում սեփական կապույտից։ Մեր ամեն մի ցանկություն, զգայախավությունը և պատրաստ։ Երերում ստվերն է այն ամեն ինչ մենք իրականում կուզենայինք անը։ Միակ իրականը մեր իմացությունների փոփոխականը։ Դահիչ, թե զով, ես ուրինեմ եմ ահավոր տանջանքներ, գիտեք, բայց, բավական է, որ դրանք հանցնեն թղթին, իսկ ու զգում են ցատ, ասես են ծինձ են դրակի վրա հայրում, ես ընդունակ եմ ամեն ինչի, Եվ հենց այդ ամեն ինչն է ներսը լծնում հրեշագոր սարսապում։ Մարդը, վիրագոր, գազան, մարդը։ Մարդը! Մնացին կենթանի, կայլում ենք երերուն ճահճի վրայով,
որի մեջ թաղված են անհամար դիակներ, ամենտեղ, ամենտեղ, մեր ոտքերի տակ, մեր ամեն մի քայլին, փտած ոսկորներ են, դիակներ են, մոխիր, փտած ոսկորներ են, խառնի խուրն մազեր, կտրտած ատամներ են, ճեղքված գանգեր, մարդը, խելագար, գազանը, վիրավոր, խելագար, գազանը, մարդը, ես, խելագար, գազանը, Երբ մեր մարդիկները ծակ են անգամ։ Ծակը մեր կտուրը, հոնավ է մեր տունը։ Բարենը մեր տունը։
իրեն սովարին մեր տերերը նոտ, հրերի վարքն ու վարքերը բոլոր, վարանդուղ գյատեքը հոպ ել այն պամա, բողնու դղյատը սրանց է հիմա, ամբողջ եղածը պատատի ոսկին, շուկա ես բոս դիլուհի, այսի կոնձում է արկայացքին, կացավ եք երեք տողմի դեղինի, իսկ դեմ վերի ոս ձե մենք առաջվան ես գերի է կաղմի, մեզ իչ դե ականգայից նրկրեց, եթե մեզ հիմա չաչի է գերել։ Մենք ծշտանին դեր գործում է մարատ, մենք առաջվան ես դրե ճորբ ենք մարատ, էլ համբերոգի հրահրում են տկետ մտորումներ։ Այս դժվար օրերի համբերելու տեղ որնում են, գորում են տնկում մորուքու բեղ։ Է ինչ ասեմ անով է խիր, ասա ինչ էիր ու, ինչ էիր որնում, դեն աշխատիր! Ինչ վերաբերում են մեզ, այո կարելի ասել, որ դերասանական եղբայրությունը միասնաբար ընդունում է իշխանության ծրագիրը միատար, ոչ, բայց ոչ, ոչ հեշտության, այդ հոգո և սրտի ողջ ծնծության, քանի որ տեսնում ենք և զգում ենք, թե ինչ արագությամբ է երջանկությունը մոտենում։ Նա, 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 վեղ բարոյականությամբ գրով համանված պատվիրմը մեծ, որ հիմա խաղանք դյուպրե շատլոտ առարդ հանդիկման, ինչ է որ անում եք ահա հենց հիմա, հենց հիմա, հենց հիմա! Երբ կույս է շարլոտան։ Ույս։ Դե, անարատ աղջինա։ Ապրում էր մենաստանում կամանլիկա, շաճում էր ազնվա բարով իր կացարանում, հեծ են դեղ, հենավոր կաղականում, դյուպրեն նրան խիս թավանեց։ Դյուպրեն, հանգստացիր, մի տարվիր կրքով, դու նրան սիրում ես պլատոնական, պլատոնական, սիրում, ո, սիրելի տիմ դյուպրեն, սիրելի տիմ դյուպրեն, ինչ կարող եք երկուսով անել, որ կարողանան չարիքը կանխել, ամեն տեղ փողոցներում, ամեն տեղ փողոցներում հեց միայն այն ես լսում, թե Մարատին կարճակ են բրնապետ, հրաժում դեր նա ստիպված է ստել, թե բրնությունը ժամանակավոր միջոց է, բայց մենք երկուսով գիտենք, որ բրնությունն ու անորինությունը նրա միակ նպատակն են։ Ով սիրելի դիմ շատլոն, ով սիրելի դիմ Սիրելի տիմ Շարլոտա, ահ, Սիրելի տիմ Շարլոտա, վերադարձիր, աղաչում է, ո, վերադարձիր կոգույս եմ կերոհիների մոտ, պատվիր կոխըցում, սպոպարկը դիրքով, աղոտքներում, ինչ, դու խոսում ես Մարատի մասին, մայց ով այդ Մարատը, ինչ-որ պախտախրդիր, Հողոցանի թարիճավանց ճիճուն, ծոցներիս, բարադը մեզ համար վտանգավոր չէ։ Կնքուշին դուպրել,
հասկանում եմ, դու ուզում ես ինձ փորձել, բայց ես արդեն գիտեմ այնիքս։ Սիրելի իմ Շարլոտա, ես թափակում եմ քեզ այդ առանձնանալ։ Ոչ, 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 դու պետք է անմիջապես հենց հիմա մեկնես կան։ Ոչ, հավատ է, ուշ կլինի։ Ինչպես կարող եմ թողնել քաղաքն այս, որ գտնվում ես դու, ոչ Սիրելիս, ես մնում եմ Փարիզում։ Եվ ինչու պիտի պարչեմ, երբ այս ամենը երկար չի տևի, անգլիացիները արդեն գրոհում են, ռուսացիները… Իսպանացիները շրջապատել են Փարիզը… Մայնցը գրավել են ռուսացիները… Անգլիացիները շրջապատել են Ֆրանսիան ու Կորտեն… Ոչ, Սիրելիս, ամենից վերջացած է, շուտով հավատա ինձ, կգա ինձ երկար սպսպս ժամը, երբ մեր տոնից երկուսով կարող են արտասանել այդ բարձավի բան, ազատություն… Դը սանդը թգում է ազգերի վրա, օրդոն հոնոր ազգերի… Նսեցի, ինչպես են նրանք դատոնքում հանում հայրենիքի վրկության։ Սրանցից ամենեքի դրում է, թե ինքն է միակ հայրենասերը։ Եվ ում խելքին ոնց պիչի պատոսով դրանց պատոսի, որ գրում է, թե պատրաստ է մերը հանում հայրենիքի վրկության։ Սկարասարակ, թե սրանց թե մյուսներին պարզապես ցանկալի է համտեսել Արմինին։ Ահ, ու դեմ չեք տեսնում, Ալասերիս… Հայրենասեր չոր ռոմաբանների առաջանում իսկ պախոսությունը ստորությունը։ Էխ, սիրելի թե իմարա, եթե իմանայիր ինչպես են ինձ զզվեցրել այս ափեր ծվեղությունը։ Գիտեք, ես չեմ կամենում դերս լինել, ես թե կերեմ Արիանի քյուրը, երբ նացը բոլոր ազգերի է, և հարասարակ ամեն ինչ։ Մարգի, ես կանդրեմ։ Հարս, լոսունգները պատրաստ։ Կեցեմ բոլոր պետերը, կայցրեն ու միա պետերը։ Կեցե հեղափոխությունը։ Կեցե դիետանի ընկլիզմա։ Կեցե հարանը։ Կեցե բոլոր պետերը։ Լոսունգները շատ հաճախ, ուներանում են ամբողինին մեջ, գրավում նրա, բայց ես թքել եմ ուզված ամբողին շարձությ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 ու Հաղազակների այուն ռուշտ իշխանությունը, բերկերին մենք շեցինք, ճիշտ է, ոմանք հասրեցին առանքը ճեղքեր հուսապելատությունից, բայց ավաղ այդ չէր մեր գլխավոր դժբախտությունը, ես ցավով տեսնում եմ, թե ինչպես նրանցին շատ շատերը գծվում են ժողովրդի գիրկը, հարստության ու պերճանքի, այնպես որ հաճախ թվում է, թե հեղափոխություն կատարվեց իշա սպեկուլյանտների, գործարարների, չարչիների, որոնք են դարձան նոր կառավարող դասակարգ։ Սիմոն, բարքարը դեռ ժամը շաքրում։ Շաքրում քարոշչություն։ Իսեն քաղաքացիներ, մարդն չեք անում ձերի դեմքին։
եթե այսօր դուք տեղ չդառնաք, այն ամենին ինչը իրավան ձեզ է պատկանում, դուք հետո թեկուս 100 տարի եք սպասեք, ոչինչի չեք հասնի։ Նրանք ամբարտավան արհամարհանքով են համապատասխանել։ Բայց եթե այդպես նրանք դեմ չեն, որ դուք անելով ամենից ձեր աշխատանքը և մնալով տիգիտության մեջ նպաստեք լուսավորյան տարի ծաղկմանը, իսկ մինչ այդ նրանց պոետիկները կսկսեն երկեր քոցներ թխել, թե ահա եկել է բանականության և արդարության դարաշրջանը, իսկ նկարիչները կստեղծեն փառահեղ կտավներ մսագործներին անտիկ հերոսների կեցվածքներով, թեքեք նրանց սվատներին, մի կրկեք նրանց սվի առաջ, հավաքվեք իմի, որ տեսնեմ ինչ շատ է, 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 դա, և մենք պարտավոր ենք այս բարբաջանքն այստեղ լսել, մենք, նոր դարի քաղաքացիներս, մենք, որ ձգտում ենք բարգավաճման։ Հրեց եք նրան, անտանելի է, նա պարզապես զրպարտում է, հայիդի սիրելից։ Հանգստացեք։ Այս խրովատան, տեր տերը, երեկվա, աշանավոր մանկած կոչում կաղթտեմ։ Կեղտի արկղը դարձրել է ամբյոմ, մի պողծի խուժանին ճար է ասում նոր։ Ինձ ամբեր չեմ, որ շատ, շատ շատ է, դարձել են զոհեր լսելով սրաշարականների, պահանջում ենք երկրային դրախտ, չենք ուզում այլևս այլ բախտ, անտանելի է լսել նման մի բջից, ով ապով, մեզ պաղջել են այդ դրախտից, ասենք ինենք ինքն էլ դեր լավ չի ասկանում, թե ինչ է խոսում, ինչ է կարոզում, մարկար է գեծ ված կարոզում։ Իվր ամեն տեղ իշվում է շարս, մնացել ենք նույն խեղջ թշվարը, բայց մի ընկրկեք ընկերպամորներ, եթե չեք ուզում ընչասուր կապերել, ապավիներ ենք լոքին նրա հույսին, դրոշի դականներ, անվախ մարատի։ Հեց պարակ, կյանքի կեզ համար սավանապակված այս լոգարանի պատերով, որի մեջ նստար, ոտքից գլուխ չանք ոտված, պատված քոսով, ինչպես ընդեղ հավատում ես նման հնարավորությանը, որի ժամանակ իշխանությունը չչչ, իրոք մեծ ամասնության ձեր թվում կլինի, այսօր պարանրով մեջին մենք բրնագրավում ենք դրա ողջ ունեց բացքը և բաժանում ուրիշներին, որոնք այդ կեր դեր կդարնան ուրիշի հարստությանը, կսկսեմ երեկին լապեր ճիշտ այդ ինչպես իրենց նախորդները չիչկովա։ Եվ դրինի արտադրության մեծ ուդաճացում միլիոնավոր մարդիկ կզրկվեն հանապազորյա հացից, և ասա ֆիլտրեմ, միթե ամենատարբեր մարդիկ ընտունակ են միևնույն չափով աշխատելու հանուն ընդհանուր բարիքների, թե գոյություն ունի մարդկանց մեջ բնական հավասարություն։ Ինչպես են այդ երկի բալերը, մենքը հայտնի է որպես լավագույն խոհարար։ Լուսը բարձավիր է, աշխարհ է ցնցել։ Երրորդը մեծագույն կոշկակար։ Չորրորդը, հինգերորդը հանճարագույն վարպետ վաստաղագործ։ Վեցերորդը հիանալի է խաղում շաշկի։ Յոթերորդը զարմանահրաշ ձևարը։ Ութերորդը հիանալի դահի։ Ինչ
15-րդը Սանչերի կնոջ բժիշկ է, 16-րդը Բոցափայր հերետով է ոսկե վերա, 11-րդին լավագույն բներ են աշխարհում, իսկ 15-րդին ամենից բարձր կրծքերն են։ Միտուզ մեզ նրանց երջանկացնել, հա, քիտ մորդով բոտերով ատելի հավասարության մեջ, միտե դա հավատում ես մարդկանց միաբանության, դսի դու, ունիսկ այն քեչերը, որոնք մի ժամանակ արդաշտերին մերնել հանուր հանույության, բաղուծ արդեն հրաժարվելով այդ նեղաց եղապարից, կախվել են մեկ-մեկու կոկորդից, մաղացու Իշտ ամին էր դարմալ իրար, չեն չին հանութերի պատճով։ Ոչ, խոսկը մարոգների մասին չէ, խոսկը գրխավորին է վերաբերում։ Մենք պետք է պայթեցնենք ստրկության հեցինք։ Եվ թող այդ պայթյունը սարսապեցնիր աննախադեպ դաժանության, ճարպակալած բարոյակետներին, իրենց տրզապոր ինքնագողության մեջ։ Սիմոնելը սույնած, դուսում ես ինչպես է աղջախքինց նսվում նրանց ստորպս պսոցը, ինչպես է սպասում է Եվրոպեին, երբ իրենց շամկա, Սիմոնելը սույնած, Մենք պահանջում ենք, որ բաց են ամբարները և հարցը բաժանեն ժողովրդին։ Մենք պահանջում ենք, որ ժողովրդին ազդեն բոլոր գործարաններն ու արհեստանոցները։ Մենք պահանջում ենք, որ եկեղեցիներում դպրոցներ հիմնադրվեն, որպեսզի եկեղեցին կարողանա գոնե մի չնչին ու գուտա։ Այսօրվանից եմ միշտ պետք է օգտվացնի վարվի մեծ պատերազմի և փառապանց բանակի շուրջ, որի իմացման վաճակներ։ Այս ամենը սուտ է, քաջություն, մարդական փառք, ոչ այս ոչ էլ մյուս կողմից, քաջության ակնարկան կամ չկա։ Չկա ոչ մի հերոս, այլ կամ միայն գորշ ամբող, ցմահ վախեցած զինվորներ, որոնք ուզում են միևնույն բանը։ Հա, հա, հու, թյու, հա, Հայլ են հողի նրայով, դվորում սեպական ոտքերով, այն ոչ թե կճան, բայլ է ոտքերով, Այսա արդեն դավաճանությունը։ Մաման, մեզ մեր բանակը պետք է չէ։ Իհարկե մեզ պետք է մեր բանակը, սիրելիս, մեզ պետք է չէ մեր բանակը։ Հիմա որ ենք համաժանակը, հիմա ամենից կարևոր ժամանակը կարևոր ժամանակը, հետո նորը ժամանակը կարևոր։ Բրավոր ենք, ուղ եմ ուղ եմ ենք հարետը։ Հիանալի դիվակի ես մարդանուշալ եմ կշալ։ Հեղափոխությունը տանում է
անհատի դիմազեղման։ Պետության առաջ մարդու մահացու, ապահպանվածության, որը դիրելով ասաման հերու, մարդկանց օգսիրծիվ ուղիքից դարվում է, դարն է անմայ չիլի, յուտաքաչում, հնադատության համար։ Ադ ես ինչ ուշակացը հեղատոպության գաղապլանից։ Ես այվ ես չեմ կանում, որով բանի խանում։ Եվ եթե ես դատա պատված եմ մահվան, ես այն ու ամենայնի ուսուն եմ, ինչ որ բան պրգեր կոնե։ Եմ, անկախություն։ Այս ու ես միայն դիտորդ եմ։ Եվ թող, երբ ես վերանամ, երկրի վրա ինձնից հետ կանգամ թողջտում, չմնա։ Հատ! Ավետա։ Սիմոնը! Սիմոնը! Սիմոնը մոտ դուր սարաջում է։ Որպես պատատիր, դա գրխաշորը։ Սիմոնը ինչից եմ այսպես ուտումը դնեց։ Ինքս է չեմ ազգանդը։ Շոքում եմ չէ։ Չեմ ուրսում։ Սիմոնը։ Ուրեմ թանակը, ուրեմ գրիչը։ Ահա գրիչը, ահա եր թանակը, ամեն ինչ իր տեղում է հանգստացի էի բանքով, երևի ամպերից է, որ այսպես մտնեց, կամ էլ ծխից, այն դիապերն այդ մարատ, այնտեղ դիակներ են այլ, դիակներ են այլ, Ո՜, ոսկի է,
ժամանակն է։ Let's go to the smart
իրենց դեմ էր գրգրում տղեր անց ժոկատ։ Բայտես էր իրով անքար էին տաղում, միջև արյուն նարմակով էր կտներից հոսում։ Սիմոնը, Սիմոնը, կոչեր էի, ձրանքր էի, կոչեր ասկի, Սիմոնը։ Հանգստացի, ամեն ինչ կեզ դողերոցքի է բերը, իսկ իմա մայրը, մարատը իհարկի իր մորը դեմ չէ։ Քանի որ նա է սրան լույս աշխարհ բերել, թող ինքն էլ պատմի, թե ոնց է մեծացել։ Համընդհանուր սիրո և ներդաշնակության։ Նշանակության շուրջ այս մեծագույն փաստի ընդմիջման ժամանակ մտածել արժի։ Իսկ հիմա խնդրում եմ ձեզ,
Վեր կացեք, զբոսնեք, շրթեք միմյանց հետ, տպվեք ձեր կիսավորություններով կամ կիսվեք ձեր տպավորություններով. Դա, մի խոսքով։ Մի խոսքով ընդմիջում։ Ազգային ժողովի դեպուտատներ,
դու երբեք չեք հասկանա այլ սերման վտանգը, երբեք չեք ձեր բազատվի ծերանիցյան անձյալից! Երբեք! Ջան,
Բոլ մարա։ Ամեն։ Մարա։ Դու ես ստացել կողքարանում։ Ինչ մտերում է շամը աղջանիտ։ Մատրել է ես է կողքրեշում։ Որդե կելաց է այլ սարանիտ։ Ամենի դա շնչի, խույքը,
զարմանալի կրծքով, գերում գույր աշնանային գխարդական գիշերվա։ Այս ինչ դաշում է։ Շարլոտը, ինչի դեպ եք դաշում է։ Ինչու ես եկել այստեղ, դու գիտես ով այստեղ ապրում։ Նա, Հանունգորի եկած հավարդ։ Ինչ գործ ունես նրա հետ, հեռացիր այստեղից, Շարլոտը, աղաչում եմ, հեռացիր։ Ես հրաման եմ ստացել, եվ պետք է կատարել, ինձ վերա։ Շարլոտը, մտիր ուսանոց, աղաչում եմ, ինչպես երուրդամ կամ, խնամյալոյին մեր ես գշանության թամ, ոտքի դնում բաղցահիշելին, դյուպրեր եմ կացել նրա ոտքիլին, բայց չի լսում հորդորը նրա, կանսի դաժան է բնում ունախ չելա, դյուպրեր, անակուտ են բոլոր խոսքերը, նա դիրել է արյան մոլուցքը, ծավալելով դեպքերի ընթացք, այլևս անկարող են փոխել ֆինալը։ Ոչ, ամենայնդեպս։ Ոչ, ամենայնդեպս ես ճիշտ եմ, ես պատրաստ եմ ամեն ինչ սկսել նորից։ Սիմոնը, իմ կոչեր են ճարերազգիս։ Մարար, ինչ աշենք, որ ավտերտեն ճարեր ես կեղեց վճարարաչ։ Սլանվել է կեզ, որպիսի գրիկի է կեզ։ Ապրիկո շուրտե։ Մարատ։ Հույսն առաջարկում են կեզ իր ուսությունը։ Նայի։ Նայի ինչպես են այդ հետքում։ Ինչպես են հարում նրա ադամները, ինչպես են արձակել հետ մազվերը, մորացիր ամանիչի մասին Մարատն այստեղ են ակեզ ես անգամ, իկե դու չես դու նրա, ինչ տանքի չեր, բան այստեղ կանգնած, ներկացած տինքներով, ազիր մեկ թաշկինակով ծասկված, որի տարկուցեր, դաշում տարկուցեր, ապվիսի պոքիք, չինչի բլուրույն սրություն, առորդի ձեր սիրային խաղին։ Սիմոն, ով է հետեր։ Հերու կավարից աղջիկը։ Հերու կավարից աղջիկը։ Երիտասարդ միանձնուհի, ոգին բաց ուներ, եվ ոմբոստանում ես տրկացած մարմինը, կանսիրի, չկա, զուկակցույն հեղափոխական, առանց ամընդհանուր զուկավոր մարդ։ Չկա, զուկասում, հեղափոխական, առանց ամընդհանուր միայն սիրային մարդ է իսկական ճակատովա։ Չկա բանտարկյաններից ավելի դեղ բաղ կան բանտարկյաններից կանի դեր ձեր մարդները բանտարկյաններից ձեր գորով նեղատությունների կերին պասատես սրողություն բանտում։ Որոնք ճնշում են հենց դավաճան կարանավորների չկա զուգակցում հեղափոխական, առանց ամընդհանուր զուգավորման։ Չկա զուգակցում, ես ձեզ նամակ եմ հանձնել, կյանքյու մահվանքություն է վերաբերում։ Ո՞վ ես դու, Մոնտեցի։ Մարատ, ես եկել եմ Մարատ։ Ես եկել եմ, որպեսի քեզ հայտնել իմ ընկերների անուններ, որոնց դուցում էիր սպանել։
Բայց դա չի լինի դավաճանություն, քանի որ ես խոսում եմ դիակի հետ։ Մոտեցիր, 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 մոտեցիր։ Սիմոն, դրա կանչի ծերից ոսկը։ Քեզանունների ընկերների, որոնց դու ուզում էր սպանել, դու լսում ես Մարատ։ Շաբաթ, 90 էլեկտիվ, մենք պետք է պայթեցնենք ստրկության հենցիմքը։